Ֆորտունայի եթեմ լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Այսօր աշխատանքային խորհրդակցությունը տեղի ունեցել Լոռու մարզպետարանում, քննարկվել են անցած շաբաթվա հանձնարարականները, մարզպետար Արթուր Նալբանդյանի կողմից տրվել են նոր հանձնարարականներ, արդեն ընթացիկ շաբաթվա համար։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Օրակարգում առաջինը վարչապետի համայնքների 5-ամյա զարգացման ծրագրերի վերանայման եւ համայնքներում այս նպատակով հանրային լսումների կազմակերպման վերաբերյալ էր, որի մասին խոսեց մարզպետ Նալբանդյանը։ Քանի դեռ ծրագիրը տեղ չի գտել 5-ամյա զարգացման ծրագրերի մեջ, իմացեք, ոչ մի մեկի կողմից եւ որևէ մի կազմակերպության կողմից չի ֆինանսավորվել։ Դրա համար շատ կարեւոր է, որ մենք կարողանանք հասկանալ ռեալ իրականությունը մոտա թե մոտ չի եւ որպեսզի հասկանանք, լավ է, ծրագիրը կա, խնդիրը կա, ինչ լուսման ճանապարհ է առաջարկում համայնքի ղեկավարը, որովհետև մենք ստեղ նստած կամ Երևանում նստած ոչ մեկ դրա լուսման ճանապարհը իրենցից լավ չի պատկերացնում, եթե նույնիսկ ֆինանսականը հասկանան, համայնքի բյուջեի վիճակի որոշակի չափով գումար ներդրի, որ պետական բյուջեից ինչ-որ բան պահանջի, կամ միջազգային որևէ մի կազմակերպությունի վիճակի արդյոք այդ ծրագրին մասնակցի, այնպես որ համայնքների հետ պետք է մենք կարողանանք ճիշտ աշխատենք բոլոր այս իմ թվարկացուցիչներին։ Հաջորդ աշխատակազմի ղեկավարի զեկույցն էր, Նարեկ Սարգսյանը տեղեկացրեց, որ մարզի ղեկավարի հանձնարարությամբ մարզպետարանի պատասխանատու աշխատակիցներ փոխմարզպետների հետ եղել են մարզի ապրիլյան քարորյա պատերազմում զոհված եւ վիրավորված ինձարայողների ընտանիքներում, զորակցելով եւ դրամական աջակցություն ցուցաբերելով նրանց։ Նա անդրադարձավ նաեւ այլ հանձնարարականների կատարմանը, նշելով, որ դրանք կատարվել են սահմանված ժամկետներում։ Մարզի թվով 12 դպրոցում տնտեսված միջոցների հաշվին սմարտ դասասենյակների վերանորոգման ու կահավորման ընթացքից էլ խոսեց մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, նշեց, որ աշխատանքներն ավարտական փուլում են։ Մարզպետը կրթության, մշակույթի և սպորտի վարչությանը հանձնարարեց, մինչև շաբաթվա վերջ ներկայացնել սմարտ դասասենյակների ստեղծման երկրորդ խմբում ընդգրկվելիք դպրոցների ցանկը։ Համայնքներում հարկերի հավաքագրման ընթացքը ներկայացրեց Մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության Պետրար Պապոյանը, նրա տեղեկացմամբ ապրիլ ամսվա 145 միլիոն 824 հազար դրամ պլանի դիմաց ապրիլի 7-ի դրությամբ սեփական եկամուտների հավաքագրումը կազմել է 12.5%։ Քանի որ առնվ չհավաքագրված գումարը առաջի եռանցակից հետ 4 ամիսների կտրվածքով սեփական եկամուտների մասով կազմում է 130 միլիոն դրամ, հողի հարկի մասով 39 միլիոն դրամ, գույք հարկի մասով 29 միլիոն, տեղական տուրքի մասով 3 միլիոն, պետական տուրքի 2 և բարձրակալությունը 20 միլիոն։ Պետք է նշեմ, որ հիմնական ռիսկային կատարվող ուղղվածները մեր մոտ ըստ այդերությամբ հողի հարկն է, որը մոտավորապես արդեն 15-16 միլիոն դրամ հետ ենք մնացել անցած տարվա ցուցանիշից և բարձրակալության ցուցանիշը, որը ամսվա կատարողական նախորդ տարվա կատարողականից հետ ավելի հետ ենք, այսինքն 20 միլիոն է։ Մնացած հոդվածների կատարողականը տեղական դուրքը, պետական դուրքը ունի։ Մարզի ղեկավարն իր դժգոհությունը հայտնեց որոշ համայնքների ղեկավարների վատ աշխատանքից, նշելով, որ հողի հարկի հավաքագրումը պատշաճ չի իրականացվում։ Տիմի հետ միասին կողմասպետները ֆինանսական վարչությունը ամեն ինչ անելու է, որ հողի հարկի և գույքի հողի բարձրակալությունը գա իրենց պլանավորած շեմին հասնի։ Այս բանում նաև մեր ողբաժին դեզ օգտակար կլինի, հատկապես բարձրակալությունների հավաքագրումը։ Մարզի միջհամայնքային ճանապարհների իրավիճակի ու վերականգնման առաջնահերթությունների նաև ժամկետների չգազաֆիկացված համայնքների մասին էլ խոսեց քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը։ Նրա խոսքով միջհամայնքային ճանապարհների վերաբերյալ վարչությունը հստակ տեղեկատվություն ունի, ինչ վերաբերում է գազաֆիկացմանը, ապա մարզում առկա է չգազաֆիկացված 6 բնակավայր և 24 համայնք։ Այդ համայնքների գազաֆիկացման դեպքում ակնկալվող բաժանորդների թվի գազաֆիկացման ծրագիր իրականացնելու արդյունավետության վերաբերյալ ամբողջական տեղեկատվությունը կազման փուլում է գտնվում։ Հանձնարարականը ժամկետների մեջ կամփոփվի ու կներկայացվի կառավարության ղեկավարին։ Պետական աջակցության մաչելի գներով տրվող գարնանացան ցորենի և գարու սերմացուն մարզպետի հանձնարարության առաջնահերթության բաշխվում է այն համայնքներում, որտեղ աշնանացան ցորենի շուրջ 1000 հեկտարի ցրտահարություն է տեղի ունեցել։ Զեկուցեց գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը։ Մարզպետանի հողաշինության ու հողօգտագործման և հողօգտագործման բաժնի պետ Արտակ Կոհանյանն էլ խոսեց Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում Լոռու մարզի համայնքներում իրականացված աշխատանքներից, ուսումնասիրություններ են իրականացվել մարզի տարածքում և գույք
գույքագրել բոլոր աղբավայրերը, արդյունքում մարզում գույքագրվել է 300 աղբավայր, չնայած սրան ըստ բաժնի պետի վերջին շրջանում դրական միտում է նկատվում, քանի որ համայնքները ջանում են կենտրոնացված աղբահանություն իրականացնել։ Քննարկվեցին մի շարք հարցեր, տրվեցին հանձնարարականներ։ Շարունակում ենք թողարկումը 23-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը քննարկել է ազգային ժողովի ընտրությունների հետ կապված դիմում բողոքները, հրապարակել որոշումները Հերմինե Յավրյանի անդրադարձը։ 23-րդ տարածքային ընտրական հանձնաժողովը հրավիրել էր նիստ, որի օրակարգում քննարկվեց երկու հարց՝ հիտորդական կազմակերպությունների կողմից ներկայացված դիմում բողոքների և ազգային ժողովի ընտրությունների օրը տեղամասային ընտրական հանձնաժողովների գրանցամատյաններում արձանագրված խախտումների քննարկումը։ Իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի և ժուրնալիստների ասպարեզ ակումբի կողմից ընդհանուր առմամբ հանձնաժողով ստացվել է 42 դիմում բողոք։ Հանձնաժողովի կողմից որոշվեց, որ չեն խախտվել դիմումատուների իրավունքները, ըստ այդմ ներկայացված պահանջները չեն կարող դիտարկվել։ Ինչպես նշվել է Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 48-րդ հոդվածի 3-րդ մասում, օրենսդիրն առանձնացնում է սուբյեկտների 5 խումբ, որոնց իրավունք է վերապահում բողոքարկելու ընտրական հանձնաժողովի որոշումները, գործողությունները։ Բողոքարկումը կրում է հասարակված բնույթ, այսինքն անձը ցանկացած կամ վերացական պահանջներով իրավական պաշտպանության դիմել չի կարող, այլ նա կարող է դիմել իրավունքների պաշտպանության, երբ հանդիսանում է շահագրգիռ անձ, այսինքն վարչական մարմնի կողմից խախտվել են անձի հանրային սուբյեկտիվ իրավունքները։ Բողոքարկման ինստիտուտը ծառայում է մարդու և քաղաքացու իրավունքների, անձնական շահերի պաշտպանությանը։ Դա նշանակում է, որ իրավունքների պաշտպանություն կարող է հայցել միայն այն անձը, ով գտնում է, որ վարչարությամբ իր իրավունքները կամ շահերը անմիջականորեն շոշափվել են։ Այնուամենայնիվ, սեփական նախաձեռնությամբ հանձնաժողովը դիտարկել էր բոլոր բողոքները և ներկայացրել որոշման նախագիծ, համաձայն որի հաղորդումների մի մասը ոչ հստակ հանգամանքներ է մատնանշում, մի մասը խախտում չէ, մեկ այլ մասը խախտում է, սակայն չի կարող ազդել քվեարկության արդյունքների վրա։ Ներկայացված բողոքների ձեռք քննարկվեցին նաև տեխնիկական այլ հարցեր։ Հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանի խոսքով մարզի 59 ընտրատեղամասերից 58-ում տեսախցիկները անխափան են աշխատել, 10%-ում տեխնիկական սարքերի խնդիր է ծագել, որը 1-2 ժամվա ընթացքում վերացվել։ Այդ պարագայում օգտագործել են համարակալված կտրոններ։ Տեղամասերում քննարկման առիթ է դարձել քվեաթերթիկը չհերկիզվող պահարանում պահել չպահելու հարցը։ Պապանյանը նշեց, որ նոր օրենքով հատուկ պահպանության փաստաթուղթ են հանդիսանում դրոշմանիշները, թե քահարտակների կապակցությամբ հաշմանդամություն ունեցող անձանցից բողոքներ չեն արձանագրվել։ Քննարկվեց նաև քվեախցիկում քվեաթերթիկը լուսանկարելու մասին դիմումը, որի դեպքում քվեարկության գաղտնիությունը քաղաքացին չի բացահայտել ընտրություն կատարելիս։ Օրակարգային երկրորդ հարցի կապակցությամբ նշվեց, որ 59 տեղամասային հանձնաժողովներից 23-ում խախտումների մասին գրառումներ չեն կատարվել, մյուսներում 111 դիտարկումներ կան, որոնց առյուծի բաժինը աբսուրդի հասնող գրառումներ են։ Դրանք կանխելու ուղղությամբ առաջարկվեց վերականգնել դիտորդների և վստահված անձանց համար դասընթացները և իրականացնել վերջիններից լիցենզավորում։ Գրանցամատյանների գրառումները դասակարգվել են մի քանի խմբի. անհասկանալի գրառումներ, գրառումներ, որոնցով զբաղվում են իրավապահ մարմինները, շփոթմունքի գրանցում 12-13 դիմում, քվեարկության կարգի 21 խախտում, օրինակ քվեախցիկում ազատ ծրարի առկայություն, դրոշմանիշների և կտրոնների թվյան համապատասխանություն ստորագրությունների հետ և այլն, տեխնիկական սարքի 6 խախտում, դրանց մասնագետների 2 բացթողում, համարակալված կտրոնների կիրառման առնչությամբ 5 գրառում, կուտակումների վերաբերյալ 3 գրառում, ընտրական ցուցակի կրկնվող էջերի վերաբերյալ 2 գրառում, ընտրողների կողմից իրականացված խախտումներ և այլն։ Նիստում քննարկվեց 23 կոտորակ 17 տեղամասի նախագահի դիտորդի պահանջած գրառումները չկատարելու կապակցությամբ դիմում բողոքը։ Առաջարկվեց կենտրոնական ընտրական հանձնաժողով միջնորդություն ներկայացնել հանձնաժողովի նախագահին լիցենզիայի զրկելու հարցով, սակայն հանգամանքները քննարկելուց հետո որոշվեց այդ քայլին դիմել նախադեպը կրկնվելու դեպքում։ Հանձնաժողովում քննարկվեց նաև քվեախցիկում օգնության կարիք չունեցող անձանց օգնողների հետ ներկայանալու հարցը, սակայն նշվեց, որ օրենքի բաց կա, քանի որ օրենքը չի սահմանում, թե որ դեպքերում կարելի է դիմել այլ անձի օգնության։ 23-րդ ընտրատարածքային հանձնաժողովի նիստի ավարտին հրապարակվեցին ընդունված որոշումները, որոնք հնարավոր է բողոքարկել 3 օրվա ընթացքում։ Թիվ 23 տարածքային ընտրական հանձնաժողովը որոշում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրությունների կազմակերպման և անցկացման նպատակով թիվ 23 տարածքային ընտրական հանձնաժողովի սպասարկման տարածքում կազմավորված տեղամասային ընտրական հանձնաժողովների գրանցամատյաններում քննարկության օրը 02/04/2017 թվականին արձանագրված խախտումների վերաբերյալ գնահատականները որևէ ազդեցություն չեն կարող ունենալ քննարկության արդյունքների վրա։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Նախորդին հայ առաքելական եկեղեցին նշել է ծաղկազարդի տոնը, օրնավարտվել է երեխաների օրհնությամբ, մանրամասները տեսանյութում են։ Մեծ պահքի վերջին կիրակի օրը, ապրիլի 9-ին, հայ առաքելական եկեղեցին նշեց ծաղկազարդի տոնը, որը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Տոնը նշվում է Սուրբ Զատկից մեկ շաբաթ առաջ և ասարարում է Քրիստոսի փրկագործության համար գրած երկրային տանջանքների ու տառապանքների շաբաթվա սկիզբը։ Աստվածաշնչի 4 ավետարանիշներն էլ գրում են, որ Զատկի տոնախմբության համար Երուսաղեմ գնացող մարդիկ դուրս են եկել Քրիստոսին ընդառաջ, բացականչելով, ով Սաննա Բարձրյալին, օրհնյալ լինի նա, ով գալիս է Տիրոջ անունով, օրհնյալ լինի մեր հոր Դավթի թագավորությունը, որ գալիս է, խաղաղություն երկնքում և փառք բարձունքներում։ Որպես առանձնակի պատիվներ և հանդիսավորություն Քրիստոսի ոտքերի առջև խոնարել են ձիթենու և արմավենու ճյուղեր, իսկ իրենց հագուստը փրկչի ոտքերի առջև գցելը խորհրդանշել է մեղքերից ազատագրումը։ Վաղ առավոտից գուգարած թեմի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում մատուցվեց Սուրբ Պատարագ, հավատավոր ժողովուրդն ընդունեց հաղորդության նշխարը։ Տոնը նաև հայտարարվել էր մանուկների օրհնության օր։ Պատարագի եկած հավատացյալներին գուգարած թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջանը պատգամեց սնծությամբ ու խանդավառությամբ Քրիստոսին իրենց սրտերից ներս ընդունել, ինչպես հրեա ժողովուրդը Երուսաղեմում։ Հորդորեց հանուն երկրի սահմանների խաղաղության, զինվորների պահպանության, հայ ժողովրդի բարարարության, մինչև Զատիկ պաս պահել։ Պահ պահեք միմյանց համար, ողջ ազգաբնակության համար։ Հորդորում եմ ձեզ, որ զղջմամբ և աբաշխարությամբ գալ երկու շաբթի օրվանից սկսած յուրաքանչյուրս աղոթական հոգեվիճակում պահ պահեք։ Պահքը միայն այն չէ, որ սննդակարգով փոխում եք ձեր սնունդը, այդ չէ, այլ պահքը այն է, որ դուք ամեն օր աղոթում եք կոնկրետ հստակ մեկ նպատակի համար։ Տեր Աստված, հեռացրու ինձանից իմ գործած մեղքերը։ Ես զղջում եմ, ես ընդունում եմ իմ սխալական լինելը։ Տեր Աստված, նրան, ում ես ցավ եմ պատճառել, ներիր ինձ, ում հետ խռով եմ, օգնիր, որ հաշտվեմ ես նրան, որովհետև ներողամտությունը ավելին է, քան քեն ու քինախտրությունը։ Ներողամիտ են բոլոր նրանք, ովքեր լայն սիրտ ունեն, ովքեր լայն սիրտ ունեն, սիրել գիտեն, միմյանց հարգել գիտեն, պատվել գիտեն։ Ես ուզում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը այս գիտակցությամբ գալ օրվանից սկսալ, պահ կպահի հանուն միմյանց, հանուն մեր երկրի և մեր ժողովրդի խաղաղության ու սիրո ու ամրապնդման։ Սիրելի իմ հավատացյալ քույրեր և եղբայրներ, օրհնում եմ ձեզ ամենքիդ ծաղկազարդի այս տոնախմբության կապակցությամբ և աղոթում, որ Տերը, Հիսուս Քրիստոս, մեր Փրկիչը, մտնի յուրաքանչյուրի սիրտը, սրբագործի, մաքրագործի և անաղարտ դիմավորենք ավագ շաբաթը։ Աստված օրհնի և պահպանի ամենքիդ։ Ամեն։ Հանուն հոր և օրդվով և հոգուն սրբով ամեն։ Հայր, որ եկիս ես, Սուրբ երեսյանուկով, երեսյարակայությունքով, երեսինքանքով, որպես եկին ես երեկի, զարձու է հանմածով, դուր մեզ այսով, և թող մեզ պատիսներ, որպես է մենք թողում մերոց պատապանած, և մի կանիս մեզ օրհնյալ և երումի շնորհացում փոխում երթայ խաղաղությամբ և Տեր Հիսուս եղեցին ձեզ ընտամենեսյանսը ամեն։ Ծաղկազարդի պատարագից հետո ներկաներին բաժանվեցին ուրենու ոստեր, իլերում ընսաղմոսած գրքի հետևյալ դողերի. Մեր Տեր Աստվածը երևաց մեզ, կատարեցեք տոնն ուրախության մատխաշ ճյուղերով, մուտքից մինչև անկյունները սեղանի։ Թող այն ժամ ցնցան անտառի բոլոր ծառերը Տիրոջ առջև, որ գալիս է։ Հելմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Փանացում տեղի ունեցել ազատ ոճին բշամարտի երիտասարդական առաջնություն, հաղթողները պարգևատրվել են գավաթով ու մեդալներով, Գոհար Մովսիսյանն է պատմում։
Վանաձորի սպորտի պալատում ապրիլի 8-ից 9-ը տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության ազատ ոչի իմպշամարտի երիտասարդական առաջնություն, որին մասնակցեցին Հայաստանի տարբեր մարզերից ժամանած 102 ումբիշներ։ Առաջնության մեկնարկը համընկավ ազատ ոչի իմպշամարտի Վանաձորի ֆեդերացիայի նախագահ Սարգիս Խումաշյանի 60-ամյա հոբելյանի հետ, ինչի կապակցությամբ էլ ֆեդերացիայի կողմից հոբելյարն արժանացավ շնորհակալագրի և խորհրդանշական նվերի։ Հայաստանի ազատ ոչի իմպշամարտի երիտասարդական հավաքականի ավագ մարզիչ Ավետիք Վարդանյանի խոսքով առաջնությունն ընթացավ լարված ու դիտարժան մրցելույթներով։ Փոքրինչ չէր գոհացնում մասնակիցների թիվը, փոխարենը ակնկալիքներն էին մեծ։ Երիտասարդ ըմբիշները 8 քաշային կարգերում հանդես եկան։ Առաջնությունից հետո կկազմավորվի հավաքականը երիտասարդական, որը կմասնակցի հունիսի 25-ից 29-ը Գերմանիայում կանալիք Եվրոպայի երիտասարդների առաջնությանը, որից հետո հուլիսի 30-ից օգոստոսի 3-ը Ֆինլանդիայում կանալիք աշխարհի առաջնությանը։ Աշխարհի և Եվրոպայի բազմակի չեմպիոն Բենոր Փաշայանը, ինչպես ինքն է ասում, մեծ կարոտով է եկել Վանաձոր դիտելու գոտեմարտերը։ Հունահռոմեական ոչի բազմակի չեմպիոնը նաև ազատ ոչի ըմբշամարտի սիրահար է, ասում է, առանց ըմբշամարտի, առանց մրցակորգի կյանքը չի պատկերացնում։ Մարզիկի համար գլխավոր խթանը երկրպագուներից փոխանցվող էներգիան է համարում։ Չնայած առկա ֆինանսական դժվարություններին, այս մարզաձևը զարգանում է պայմանավորված ըմբիշների համառությամբ ու մարզիչների ջանքերով, ասում է Փաշայանը։ Ուղղակի ուզում եմ տեսնել միշտ ավանդներ կան այսօր, այս տարիքայինների մեջ, և եթե կարողանամ, ասենք, հունահռոմեական ոչից ինչ-որ բանով օգնեմ, հնարքներով ցույց տամ ազատ ոչի ըմբիշներին, չկա գումար, բայց կան մասնակիցներ լավ, որ ոչինչ չեն խնայում իրենք, իրենց ուժերը ներդրում են, առավոտից մինչև երեկո իրենք ես գորգի վրա պարապասնում են, անգամ շատ քիչ լինելով իրենց ընտանիքներում, մարզիչների մասին են խոսքս, նրանք միշտ վարակուրի ետևում են մնում մարզիչները, նրանք միշտ չեմպիոն տվողներն են, բայց նրանք քիչ են երևում, էլի մարզիչի ամենամեծագույն կարևոր պրոֆեսիոնալն է, որը տանում է մեզ դեպի առաջ։ Հայաստանի Հանրապետության ազատ ոչի իմպշամարտի երիտասարդական առաջնության արդյունքները թույլ են տալիս ցանկալի արդյունքներ ակնկալել նաև Եվրոպայի առաջնությունից, ասում է Հայաստանի իմպշամարտի ֆեդերացիայի փոխնախագահը։ Այս են երիտասարդներն են, որ վաղը ներկայացնելու են մեծ հասակների մեջ արդեն, ու բավականին կան խոստումնալից տղաներ, կան լավ մարզիկներ, ովքեր պատաններից արդեն տեղափոխվել են և միջազգային գորգերում ունեն մեծ հաջողություններ, սպասելիքները մեծ են, դեռ աշխատանք կա, հավաքականի մարզիչները կաշխատեն, ու ինձ թվում է լավ հանդես կգա Եվրոպայի առաջնությանը։ Երկորյա մրցապայքարի արդյունքում պարզ դարձան հաղթողների անունները, առաջին պատվավոր հորիզոնականը գրաված մարզիկներից երկուսը Վանաձորից են։ 84 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկած Հովանես Մխիթարյանն ու 120 կիլոգրամ քաշային կարգում գոտեմարտած Հովանես Մաղաքյանը գրավեցին պատվո հարթակի առաջին, 84 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկած Մհեր Մարկոսյանը երկրորդ, իսկ երրորդ տեղ գրավեց Արցախի պաշտպանության բանակի զինծառայող Գառնիկ Ղազարյանը 66 կիլոգրամ քաշայինների մեջ։
Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ինչ սպասել եղանակից, բոլոր կանխատեսումներին ծանոթ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, կարճատև դադարից հետո հերթի եղանակինն է, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում։ Հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Եվա Դենտ ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 11-ին օրվա երկրորդ կեսին, առավելապես հյուսիսային շրջաններում, 13-15 շրջանների զգալի մասում ժամանակ սպասվում է անձրև, ամպրոպ, քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան արագությամբ, 12-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճանով, դաշիրում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, հնարավոր են տեղումներ ձնախառն անձրևի տեսքով։ Ալավերդիում գիշերը կգրանցվի 4 աստիճան ցուրտ, սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 11 աստիճան տաքություն։ Սպասվում է անձրև։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 1 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Ժամանակ առ ժամանակ տեղումներ են կանխատեսվում։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Օրվա երկրորդ կեսը տեղումներին է։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան տաքություն։ Սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 11 աստիճան տաք, Վանաձորում սպասվում է անպամացություն, քամի մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Երևանում ապրիլի 11-ից 12-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, ապրիլի 13-ից 15-ը ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, հնարավոր է քամուշ գնացում մինչև 23 մետր վարկյան արագությամբ, գիշերն այստեղ սպասվում է 5 ցերեկը մինչև 17 աստիճան տաք։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դժվար անցանելի է M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածը, Սյունիքի մարզի Գորիս Քաջարան քաղաքներում առկա է մառախուղ։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։